Եվ այսպես Քիչյանց կլրանա Պարուհի Հայրիկյանի դեմ կատարված ոտնձգության 24 ժամը։ Ամբողջ օրը non-stop պատմում էինք այն, ինչ տեղի էր ունենում եւ ինչ հասանելի էր։ Իրավապահ մարմինները շարունակում են աշխատանքը, դեռ ոչինչ չի հրապարակվում։ Հայտնի է, որ Հայրիկյանին վիրավորել են մեքենայից դուրս գալուց հետո։ Հայրիկյանը ստականատեսների, իսկ ավելի ուշ իր պատմելով, նկատել է 20-ից 25 մետր հեռավորության վրա կանգնած Սևազգես տղամարդու ու կռահել է, որ ձերքին ատրճանակ է։ Հենց այդ պահին խույս է տվել։ Արդյունքում արձակված երկու կրակոցից մեկը վրիպել է, մյուսը վիրավորել է ուսագոտին։ Ավելի ուշ կպարզվի, որ Հայրիկյանը վիրավորվելուց հետո կարողանում է մտնել շենք, բարձրանալ երկրորդ հարկ։ Օրվա ընթացքում հանցագործության պատկերը ամբողջացրին նաև հարևանները, որոնք հաստատեցին, որ տեսել են սև վերարկուով տղամարդու։ Հայրիկյանի դեմ մահափորձի մասին պատմում է Տիգրան Զարեյանը։ Նոր տարվա առաջին ամսվա վերջին օրը կեսգիշերին մոտ 3:11-ից 20-ին թիկունքից կրակ բացեցին անկախության խորհրդանիշի՝ Պարուհի Հայրիկյանի ուղղությամբ։ Պարուհի Հայրիկյանը ընտրական հանդիպումներից հետո իր մեքենայով վերադառնալիս էր եղել տուն։ Տան մոտ կանգնեցրել էր մեքենան և դուրս գալուց նկատել 20-25 մետր հեռավորության վրա Սևազգես տղամարդու, ընդ որում նկատել էր նաև ձեռքին ատրճանակ։ Այդ պահին հավանաբար ինքնապաշտպանական բնազդով կարողացել էր խույս տալ և երկու արձակված կրակոցներից առաջինը վրիպել է, իսկ երկրորդը վիրավորել է աջ ուսագոտու հատվածում։ Այդ ժամանակ այն առաջնորդի ընտանիքը տանն է եղել, երբ դրսից ձայներ են լսել։ Անմիջապես գնացել են պատուհանի մոտ ու տեսել, որ հայրը շքամուտքի մոտ է և բարձրանում է։ Հայրիկյանի դուստրը պատմել է նաև, որ նկատել է, թե ինչպես է ձեռքի պայուսակը վեր թռել։ Այդ տեսնելով նրանք անմիջապես վազել են ներքև։ Այդ ժամանակ երկրորդ կրակոցից հայրն արդեն ընկել էր։ Ամբողջ արյունոտված շտապօգնությունը հարևանները զանգահարեցին, ոստիկանություն անգիտակից էր, միայն հարցում էր արդյոք երազե թե իրականություն։ Նախագահի թեկնածուն իջել էր իր մեքենայից ու շարժվել տան ուղությամբ։ Հարևաններից մեկը նկատել է, որ սև հագուստով ու սև գլխարկով ինչ-որ մարդ հետևել է Պարուհի Հայրիկյանին։ Հարազատներն ու հարևանները օգնություն են ցուցաբերել մինչև շտապօգնության գալը։ Դեպքի ստոպեներ անց Հայրիկյանի առանձնատունը ժամանում ոստիկաններ է դեպքի վայրում, նրանք հայտնաբերում են 7.62 մմ տրամաչափի գնդակ, որը նշանակում է, որ Հայրիկյանի վրա կրակել են ՏՏ-ից կամ նագանից, որ զենքից են ի վերջո կրակել, ցույց կտա փորձագիտական եզրակացությունը։ Ամբողջությամբ դեղին ժապավենով շրջափակված բակում կինոլոգները վարժեցրած ճնելով հետքեր էին փնտրում, իսկ հենց դեպքի վայրում փորձագիտական խումբը չափումներ էր անում։ Տիգրան Զարեյան, Արմնյուս։ Պարուհի Հայրիկյանը դեպքի վայրից շտապօգնության մեքենայով տեղափոխվեց Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն, որտեղ գտնվում է մինչև այժմ։ Կենտրոնում բժիշկները ուսումնասիրելով ստացած վերքը որոշում կայացրին չվիրահատել այն առաջնորդին գիշերը, թողեցին, որ շոկից դուրս գա և միայն առավոտյան 10-ին տեղափոխեցին վիրահատարան։ Այն տևեց մոտ 1 ժամ, նրա առողջական վիճակն արդեն լավ է և նույնիսկ խոսել է լրագրողների հետ։ Որքան կպահանջվի ապաքինման համար և ինչ են ասում բժիշկները, գիտի Դավիթ Դավթյանը։ Հունվարի 31-ի կեսգիշերին Պարուհի Հայրիկյանին հրազենային վնասվածքով տեղափոխեցին Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Նախագահի թեկնածուն վերակենդանացման բաժանմունքում է։ Բոլորը վարկյան առաջ ցանկանում էին իմանալ Հայրիկյանի առողջական վիճակի մասին։ Բժիշկները սկզբում Պարուհի Հայրիկյանի առողջական վիճակը այն գնահատեցին միջին ծանրության։ Հրազենային մեկ վնասվածք հաստատ ստացել է, մյուսը կասկածում են։ Հայրիկյանն այդ ընթացքում գիտակից վիճակում էր, ավելին խոսել էր։ Պարուհի Հայրիկյանը գիշերը մնաց բժիշկների հսկողության տակ առավոտյան, երբ վիճակը կայունացավ 10:30-ին նրան տարան վիրահատարան, երկու ժամ անց Հայրիկյանի վիրահատությունն ավարտված էր։ Վիրահատությունը շատ հաջող իրականացվեց։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի տնօրեն Արամինասյանն ասաց, որ վիրահատությունը հաջող է ընթացել, Հայրիկյանի վիճակը կայուն է, արագ ոտքի կկանգնի, երկու օր անց կարող է քայլել ու շարժվել։ Փամփուշտը դուրս բերվեց փափուկ հյուսվածներից, կատարվեցին բոլոր հյուսվածների, անոթների վերականգնողական միջոցառումները վիրահատության ընթացքում, հետ օպերացիոն ժամանակահատվածը անցնում է հարթ, առանց բարդությունների, և մենք տեսնում ենք, որ ժամ առ ժամ պարոն Հայրիկյանը ավելի ապաքինվում է։ Հիմա գտնում է քնքոտ վիճակում, մի քանի ժամ ինքը լրիվ կարթնանա, ցավեր չունի, այրան ճնշումը, գիտակցությունը նորմալ են։ Հայրիկյանն այդպես մնաց մի քանի ժամ, կեսօրին գիտակցության եկավ, բժիշկները վստահեցրին, որ նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Կմնա վերակենդանացման բաժնում հսկողության տակ։
երկու օր, երեք օր մինչև կարգավորվին։ Հայրիկյանը ամենայն հավանականությամբ երրորդ օրը վերակենդանացման բաժանմունքից կտեղափոխվի սովորական պալատ, սակայն ամբողջ բուժումը գուցե երկու շաբաթ տևի, կախված է Հայրիկյանի օրգանիզմի դիմադրողականությունից։ Առնվազն 7-10 օր։ Վերակենդանացման բաժնում նախագահի թեկնածու այմ առաջնորդ Պարուհի Հայրիկյանն արդեն գիտակից վիճակում էր ու շնորհակալություն էր հայտնում բոլոր նրանց, ովքեր եկել էին տեսակցության ու քաջալերելու։ Բժիշկներն էլ նրա վիճակը գնահատեցին կայուն։ Դավիթ Դավթյան, Արեգ Գալստյան, Արմնյուս։ Պարուհի Հայրիկյանի հետ տեղի ունեցածի առնչությամբ հայտարարությամբ է հանդես եկել կենտրոնական ընտրական հանձնաժողովը։ Խստորեն դատապարտելով դեպքը, հանձնաժողովը հույս է հայտնել, որ հանցագործությունը կբացահայտվի, մեղավորներն էլ կպատժվեն։ Տիգրան Մկուչյանը պարզաբանել է սահմանադրության 52-րդ ու ընտրական օրենսգրքի 98-րդ հոդվածները։ Դրանք սահմանում են, որ թեկնածուներից մեկի համար անհաղթահարելի խոչընդոտի դեպքում ընտրությունը երկու շաբաթով հետաձգվում է։ Անհաղթահարելի խոչընդոտ հասկացությունը իրավասու է սահմանել միայն սահմանադրական դատարանը։ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարան նշված հարցով կարող է դիմել բացառապես այն թեկնածուն, ում համար ըստ տվյալ թեկնածուի առաջացել են այդ խոչընդոտները։ Սահմանադրական դատարանի համար էլ սահմանվում է հստակ և կարճ ժամկետներ նմանատիպ դիմումների քննության համար, սահմանվում է դիմումի քննություն դիմումն ստանալուց հետո 4-օրյա ընթացքում։ Պարուհի Հայրիկյանն այսօր ուժ գտավ ու վիրահատությունից ժամեր անց տվեց իրենից կախված շատ հարցերի պատասխաններ։ Ի վերջո, թեկնածուն կդիմի սահմանադրական դատարան, թե ոչ, գլխավոր ու էլի շատ հարցերի պատասխաններ կլսեք մեր եթերում ժամը 23-ին։ Չմոռանաք դիտել Արտակ Ալեքսանյանի բացառիկ հարցազրույցը Պարուհի Հայրիկյանի հիվանդասենյակից։ Սա մահափորձ էր, թե փորձ էր ձեզ վիրավորել։ 100% անց մահափորձ է։ Արտակ Ալեքսանյանի բացառիկ հարցազրույցը Պարուհի Հայրիկյանի հետ հիվանդասենյակում այսօր երեկոյան 23-ին Արմնյուզի եթերում։ Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնի այցելել և Պարուհի Հայրիկյանին տեսակցել նախագահ Սերժ Սարգսյանը։ Նա զրուցել է Հայրիկյանի հետ ու հայտարարել, որ զազրելի այս հանցագործությունն ուղղված է ոչ միայն նախագահի թեկնածուի, ոչ միայն պետական գործչի, այլ նաև մեր պետության դեմ։ Ակնհայտ է, որ նրանք, ովքեր կանգնած են հանցագործության հետևում, նպատակ են ունեցել ազդել ընտրությունների բնականոն ընթացքի վրա։ Ուզում եմ, որ բոլորը վստահ լինեն, որ մեր իրավապահ մարմինները ամեն ինչ անելու են, որպեսզի բացահայտեն հանցագործները։ Եվ մեր բժիշկները արդեն շատ բան արել են և վստահ են, որ կարճ ժամանակում Պարուհի Հայրիկյանը ապաքինվելու է։ Դեպքից հետո հայտարարությամբ հանդես եկան նաև թեկնածուները։ Բոլորն էլ միակարծիք են ու պատրաստական, որ անհրաժեշտության դեպքում կարող են դադարեցնել քարոզարշավն ու սպասել մրցակցի ապակինմանը։ Կատարվածն ուղղված է ոչ թե Հայրիկյան գործչի, այլ պետության դեմ, միտված էր ընտրությունների ընթացքը խաթարելուն։ Բոլոր թեկնածուները գիշերվանից այցելում են հիվանդանոց, զորակցություն ու շուտափույթ ապակինում մաղթում Պարուհի Հայրիկյանին։ Հացադուլից հիվանդանոց էր եկել թեկնածու Անդրեաս Ղուկասյանը։ Նա այցելել է իր մրցակցին, սակայն Պարուհի Հայրիկյան այդ պահին քնած է եղել և Ղուկասյանը չի կարողացել զրուցել հետը։ Ամեն դեպքում թեկնածուն կարծում է, որ սա բացառիկ միջադեպ է քաղաքական նման իրավիճակում, և այս հանցագործությունը բացի Պարուհի Հայրիկյանից ուղված էր նաև պետության և իշխանության դեմ։ Այդ հարցը շատ լուրջ գնահատականը ենթադրում իրադրության։ Անհրաժեշտ է, որ Պարուհի Հայրիկյանը ինքը առաջինը հնչեցնի իր կարծիքը, որը հնարավորություն կտա և կողմորոշվել մեզ մյուսներին։ Նախագահի գրեթե բոլոր թեկնածուները միջադեպը բացասական են գնահատում, նշելով, որ սա հանցագործություն էր ոչ միայն Պարուհի Հայրիկյանի, այլ նաև պետության դեմ։ Առողջական վիճակը բավարար է և կյանքին վտանգ չի սպառնում, սակայն այս պատահարը ըստ Արման Մելիքյանի աննախադեպ էր Հայաստանի պատմության մեջ։ Սա աննախադեպ բան է Հայաստանի համար։ Եվ նախագահի թեկնածուի նկատմամբ մահափորձը ոչ միայն դատապարտելի, այն պետք է բացահայտվի և պատժվի։
բոլոր պարագաներում եւ սա բոլորի շահագրգռվածություն է։ Թեկնածու Հրանտ Բագրատյանը նույնպես այցելեց։ Նա լրագրողներին շատ կարճ մեկնաբանություն է տվել։ Նշել է, որ Հայրիկյանի առողջականը նորմալ է, սակայն չի ցանկացել գնահատական տալ։ Էս էլ չէր եղել, էս էլ եղավ, գնահատական չունեմ, բարևեցի, լավ էր։ Ասի պինդ կաց, խոսում էր, ասացի առավոտյան կգամ։ Էպոսագետ Թեկնածուն նույնպես հիվանդանոցում էր։ Պարույր Հայրիկյանի առողջական վիճակին ծանոթանալուց հետո Վարդան Սեթրակյանը լրագրողներին հայտնեց, որ պատկերացում չունի, թե սա ինչի համար է արվել և ում դեմ է արվել։ Արտակարգ պատահարը գնահատեց հանցագործություն, որ կատարողները պետք է պատժվեն։ Նրա կարծիքով այս կրակոցները ուղված են եղել հենց Հայրիկյանի դեմ։ Չեն բացառում և քաղաքական, և այլ մոտիվներ։ Դրա համար կան կառույցներ, կարող են հետաքննություն անել։ Արամ Հարությունյանին Պարուհի Հայրիկյանը պատմել է, որ շենքի մուտք մտնելիս նկատել է ինչ-որ մեկին հրազենով։ Եղել է կարճատև պայքար, որից հետո Թեկնածուին վիրավորել են։ Այս ամեն ինչը ոչ թե մարդկանց ձեռքի գործն է, որոնք ասենք երբեք չեն ուզենա, որ Հայաստանը լինի անկախ, երբեք չեն ուզենա, որ Հայաստանը, ասենք, մարդը լինի պաշտպանված, մարդը լինի ապահով։ Նախագահի Թեկնածու ժառանգություն կուսակցության առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը նույնպես դատապարտում է Պարուհի Հայրիկյանի դեմ հանցագործությունը։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ Ռաֆի Հովանիսյանը նշել է, որ Պարուհի Հայրիկյանի դեմ կատարվածը նաև իր դեմ է, պետության դեմ է։ Ռաֆի Հովանիսյանի խոսքով քստմնելի ոճրագործությունը պետք է բացահայտվի և մեղավորներն էլ պետք է պատժվեն։ Եթե որևէ մեկը սա իշխանության և ընդդիմության գրիվ չսարքի, դա սխալ է։ Եթե ունեն փաստեր, թող ասեն։ Ժառանգության ղեկավարը 3 ուշ երեկոյան եւ այսօր վաղ առավոտյան եղել է Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Ժառանգության ղեկավարին հիվանդանոցում տեղեկացրել են, որ ամեն ինչ բարեհաջող է անցել, վիճակը լավ է եւ շուտով կկազդուրվի։ Նաիրի Մուրադյան, Արմնյուզ։